Եթերում ազատ լուրերի հիմնական թողարկումն է, ես Արա Աբրահամյանն եմ, բարի երեկո, օրվա իրադարձությունները նախամարում։ Արդեն 5 օր է Իրանը եւ Իսրայելը շարունակում են օդային հարձակումները միմյանց վրա, թե Իրանի, թե Իսրայելի հայ համայնքի շրջանում վիրավորների կամ զոհերի մասին որևէ տեղեկատվություն այս պահին չկա, հայտնել է Հայաստանի Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակի մամուլի քարտուղար Նելի Ղուլյանը։ Իրանի բանակից համակային զորքերի հրամանատարը հայտարարել է, որ Իրանը պատրաստվում է ավելի հզոր հարվածներ հասցնել Իսրայելին։ Արդեն հրթիռակոծվել է Թել Ավիվում գտնվող Իսրայելի հետախուզության եւ հատուկ առաջադրանքների վարչության գլխավոր գրասենյակի Մոսադի շենքը։ Իսրայելի պաշտպանության նախարարը նախազգուշացրել է Իրանի գերագույն առաջնորդին, որ վերջինս կարող է արժանանալ Սադամ Հուսեյնի ճակատագրին, եթե շարունակի ռազմական հանցագործություններ կատարել եւ հրթիռներ արձակել իսրայելցի խաղաղ բնակիչների ուղղությամբ։ Կիևին եւ այլ քաղաքներին ռուսական օդային հարվածների հետևանքով զոհերի թիվը հասել է 15-ի, վիրավորներին մոտ 100-ի։ Զելենսկին ռուսական հարվածները որակել է ահաբեկություն։ Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիրը ավելին է, քան երկկողմ պայմանագիրը։ Փաշինյանի առաջարկած խաղաղ նախաձեռնությունը լակմուսի թուղթ է Հարավային Կովկասի ապագա դիվանագիտության եւ կայունության համար։ Հունական օրաթերթի անդրադարձը տարածաշրջանում տեղի ունեցող իրադարձությունների։ Ազգային ժողովը մերժել է պատգամավոր Հայկ Սարգսյանի ներկայացրած պարտադիր զինվորական վճարովի տարբերակված ժամկետներ սահմանող օրինագիծը։ Հերթական քառորիայում քննարկվում է 24 թվականի պետական բյուջեի կատարման տարեկան հաշվետվությունը։ Արդեն 5 օր է Իրանը եւ Իսրայելը շարունակում են օդային հարձակումները միմյանց վրա, ստեղծված իրավիճակով պայմանավորված Հայաստանը աջակցել է Հնդկաստանին իր տարածքով Իրանից հնդիկ ուսանողների տարհանման հարցում, հայտնել է ԱԳՆ մամուլի քարտուղար Անի Բադալյանը, նշելով, որ Հնդկաստանի 110 քաղաքացի արդեն տարհանվել է։ Ավելի վաղ հնդկական լրատվամիջոցներն էին գրել, որ Հնդկաստանն իր քաղաքացիներին Իրանից տարհանելու գործողություններ է ձեռնարկում, որպես տարհանման հնարավոր ուղի դիտարկելով նաեւ Հայաստանի տարածքը։ Հայաստան-Իրան սահմանին քաղաքացիների հոսքերի ավելացում չի նկատվում։ Ագարակ անցակետում աշխատում է սովորական ռեժիմով, այս մասին հայտնել են Հայաստանի պետեկամուտների կոմիտեից։ Միջին հաշվով հայ-իրանական սահմանը օրական հատում է 250-ից 300 մեքենա։ Հայաստանի Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակի մամուլի քարտուղար Նելի Ղուլյանը մանրամասներ է ներկայացրել Իսրայելի եւ Իրանի հայկական համայնքների շրջանում տիրող տրամադրություններից նրանց վիճակի մասին։ Նա նշել է, որ թե Իրանի, թե Իսրայելի հայ համայնքի շրջանում վիրավորների կամ զոհերի մասին որևէ տեղեկատվություն այս պահին չկա։ Թեհրանում վնասվել է միայն հայկական Ալիկ Օրաթերթի խմբագրատունը։ Ղուլյանի հավաստմամբ Իսրայելի եւ Իրանի հայկական համայնքների պատասխանատուների հետ Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակը ամենօրյա կապի մեջ է, չնայած երկրում երկու երկրներում էլ ինտերնետի եւ կապի խնդիր կա։ Ինչ վերաբերում է մեր հայրենակիցների խնդրանք դիմումներին կամ զանգերին, երկրից դուրս գալու կամ Հայաստան տեղափոխվելու առնչությամբ այս պահի նման զանգեր չունենք։ Իրանի հայկական համայնքի պատասխանատուների հետ շփումներից տեղյակ ենք, որ կան 1-2 ընտանիք, որոնք մեքենայով շարժվում են դեպի Հայաստան, իրենց նախաձեռնությամբ Armenpress-ի հետ զրույցում հայտնել է Ղուլյանը։ Իսրայելը եւ Իրանը այս պահին եւս շարունակում են փոխադարձ հարվածները։ Իրանի բանակից համակային զորքերի հրամանատարը հայտարարել է, որ Իրանը պատրաստվում է ավելի հզոր հարվածներ հասցնել Իսրայելին։ Արդեն հրթիռակոծվել է Թել Ավիվում գտնվող Իսրայելի հետախուզության եւ հատուկ առաջադրանքների վարչության գլխավոր գրասենյակի Մոսադի շենքը։ Բացի այդ, մայրաքաղաքում մեծ ավերածություններ են, որոշ շրջաններում բնակչությունը զրկված է ջրից, անջատված է էլեկտրամատակարարումը։ Իսրայելը եւս կրկին հարվածներ է հասցրել Թեհրանին։ Իսրայելի պաշտպանության նախարար Իսրայել Կացն էլ առավոտյան Իսրայելի պաշտպանության բանակի բարձրաստիճան պաշտոնյաների հետ հանդիպման ժամանակ նախազգուշացրել է Իրանի գերագույն առաջնորդ Ալի Խամանեին, որ վերջինս կարող է արժանանալ Սադամ Հուսեյնի ճակատագրին, եթե շարունակի ռազմական հանցագործություններ կատարել եւ հրթիռներ արձակել իսրայելցի խաղաղ բնակիչների ուղղությամբ։ Կացը վկայակոչելով նախորդային իսրայելական հարվածը Իրանի պետական հեռուստաընկերության շենքին, ասել է, որ իրանական քաղաքացիական ռեժիմի կառավարման այլ օբյեկտներ եւս կարող են թիրախավորվել։ Իդեպ Իսրայելը արդեն հարվածել է նաեւ Իրանի ազգային ռադիոկենտրոնին։ Հայաստանում ԱՄՆ դեսպանատունն էլ հորդորում է խուսափել Իրանի կառավարության հետ կապված հայտնի վայրերից, այդ թվում Երևանում Իրանի դեսպանատնից, Սյունիքում Իրանի հյուպատոսությունից, Իրանի առևտրի կենտրոնից եւ Կապույտ մզկիթից։ ԱՄՆ դեսպանատունը հորդորում է նաեւ խուսափել ցույցերից եւ մեծ հավաքույթներից, հետևել տեղական լրատվամիջոցների հրապարակումներին։ Չնայած Իսրայելի պնդումներին, որ Իրանը մոտ է միջուկային զենք ստեղծելու, ըստ ԱՄՆ հետախուզության գնահատման, Իրանը առնվազն 3 տարով հեռու էր այն արտադրելու եւ թիրախին հասցնելու հնարավորությունից։ ԱՄՆ հետախուզությունը կարծում է, որ Իսրայելի հարվածները կարող են միայն կարճ ժամանակով դանդաղեցնել Իրանի միջուկային ծրագիրը, առավելագույնը մի քանի ամիս։ Նաթանզի օբյեկտը, որտեղ հարստացվում է ուրանը, լրջորեն վնասվել էր, բայց երկրորդ կարևոր կենտրոնը Ֆորդոն գրեթե անվնաս է, քանի որ այն լավ պաշտպանված է։ Զինվորականների խոսքով Իսրայելը չի կարող վնասել Ֆորդոն առանց ԱՄՆ օգնության եւ հատուկ զենքի։ Իսրայել-Իրան հակամարտության առնչվող մյուս լուրերը տեսաշարով։
Հունիսի 17-ի առավոտյան Թեհրանում պայթյուններ են հնչել, արձանագրվել է ինտենսիվ հակաօդային պաշտպանություն, հաղորդում են իրանական լրատվամիջոցները։ Այս Իրան լրատվական կայքի տվյալներով հակաօդային համակարգերն ակտիվացել են նաև Նաթանս քաղաքում, ուր տեղակայված են Իրանի առանցքային միջուկային օբյեկտները Թեհրանից մոտ 320 կիլոմետր հեռավորության վրա։ Իսրայելում կեսգիշերից հետո օդային տագնապյաց դանշաններ են հնչել, լսվել են նաև պայթյունի ձայն։ Իրանի զինված ուժերը սկսել են Իսրայելի տարածքում գտնվող թիրախներին ուղղված հրթիռային հարվածների նոր փուլը։ Թե հստակորեն քանի հրթիռ է արձակվել հրեական պետության ուղղությամբ չի նշվում։ Իրանի զինված ուժերը երկուշաբթի հասցված հարվածների ընթացքում կարողացել է ոչնչացնել Իսրայելի հեռահար հոբ համակարգը, հաղորդում է Ֆարս գործակալությունը։ Ըստ գործակալության հարվածը հասցվել է անտեսանելի անօդաչուի օգնությամբ։ Իրանի պաշտոնյաների փոխանցմամբ 5 օրում զոհվել է 224 մարդ, հիմնականում խաղաղ բնակիչներ։ Իսրայելը հայտնել է 24 քաղաքացիական զոհի մասին։ Իսրայելի ֆինանսների նախարարը հայտարարել է, որ գրեթե 3000 իսրայելցի տարհանվել է Իրանի հարվածների հետևանքով հասցված վնասների պատճառով։ Իսկ Հայֆայի նավթավերամշակման գործարանի վրա Իրանի հրթիռային հարվածի հետևանքով 3 մարդ զոհվել է։ Իրանը հայտարարել էր ճշմարիտ խոստում 3 գործողության նորալիքի մեկնարկի մասին, որը կտևի մինչև լուսաբաց։ Նշվում է, որ այս գործողության ընթացքում Իրանի զինված ուժերը զանգվածային հրթիռային եւ անօդաչու թռչող սարքերի հարված են հասցրել իսրայելական քաղաքներին, այդ թվում Հայֆային եւ Թել Ավիվին։ Իսրայելի օդուժը հարվածել է Իրանի պետական հեռուստատեսության Թեհրանի հյուսիսում գտնվող շենքին հարձակման պահին հեռուստաընկերությունը եղել է ուղիղ եթերում, հարվածից անմիջապես հետո հեռարձակումը դադարեցվել է։ Ալ Ջազիրա հեռուստաընկերության փոխանցմամբ հեռուստատեսության շենքին հասցված հարվածի հետևանքով կան զոհեր։ Իրանի հետախուզական ծառայություններն Իսլամական Հանրապետության տարածքում հայտնաբերել են հեռակառավարվող Spike հակատանկային հրթիռային համակարգեր, որոնք տեղակայել են իսրայելցի գործակալները։ Այդ մասին հայտնել է իրանական Press TV հեռուստաալիքը։ Ըստ տվյալների Spike համալիրները, որոնք հագեցած են հեռակառավարման եւ ինտերնետի միջոցով կառավարման համակարգերով, նախատեսված են եղել Իրանի հակաօդային պաշտպանության միջոցները ճնշելու համար։ Հեռուստաալիքը սակայն չի նշել, թե որտեղ է գտնվել իսրայելական զենքը։ Իրանական տեղական լրատվամիջոցները հայտնել են նաեւ, որ երկրի անվտանգության ուժերը Թեհրանից հարավ գտնվող Ռեյ քաղաքում հայտնաբերել են անօդաչու թռչող սարքերի արտադրության գաղտնի գործարան, որը շահագործել է Իսրայելի Մոսսադ հետախուզական գործակալությունը։ Եռահարկ շենքում հայտնաբերվել են ինքնաշեն ռումբեր եւ ավելի քան 200 կիլոգրամ պայթուցիկ նյութեր։ Ինչպես պնդում են ԶԼՄ-ները, իսրայելական գործակալները տարածքն օգտագործել են անօդաչու թռչող սարքերի հավաքելու եւ պահպանելու համար։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը սոցիալական մեդիայում գրառման փորդորել է Թեհրանի բնակիչներին անմիջապես լքել քաղաքը։ Իրանը պետք է ստորագրած լիներ այդ համաձայնագիրը, ես նրանց ասել էի ստորագրեք։ Ինչ ափսոս ու ինչ անիմաստ մարդկային կորուստ։ Իրանը չի կարող ունենալ միջուկային զենք, ես դա ասել եմ նորից ու նորից, գրել է Թրամփը Truth Social հարթակում։ Բոլորը պետք է անմիջապես տարհանվեն Թեհրանից։ ԱՄՆ նախագահը մի քանի անգամ հայտարարել է, որ Միացյալ Նահանգները ներգրավված չի եղել առաջին հարվածներում եւ հրաժարվել է մեկնաբանել արդյոք ԱՄՆ-ն մասնակցելու է հետագա գործողություններին։ ԱՄՆ-ն պետք է կանգնեցնի Իսրայելի հարձակումները Թեհրանի վրա բանակցությունները վերսկսելու համար։ Այս մասին Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանն ասել է իր թուրք գործընկեր Ռեջեփ Թայիփ Էրդողանի եթերախոսազրույցի ժամանակ։ Եթե ԱՄՆ-ն ցանկանում է վերսկսել բանակցությունները, ապա նախ պետք է դադարեցնի Իսրայելի տարածաշրջանային ագրեսիան, ասել է նա։ Փեզեշքյանը հավելել է, որ Իրանը չի ձգտում ընդլայնել պատերազմը, սակայն կպատասխանի իրանական հողի վրա ցանկացած հարձակման։ Իրանի դեմ Իսրայելի գործողությունը ոչ միայն խնդիր է Թեհրանի համար, այլև ազդում է ամբողջ տարածաշրջանի վրա։ Այս մասին ասել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանն։ Ամեն օր ավելի պարզ է դառնում, որ Իրանի միջուկային օբյեկտներին հարվածելու պատրվակով Իսրայելի հարձակումն ավելի մեծ եւ նենգ նպատակներ ունի։ Իսրայելն այդ հարձակումներն իրականացնելիս գործում է արևմուտքի անսահմանափակ աջակցությամբ եւ իրեն ագրեսորի պես է պահում, ասել է Թուրքիայի նախագահը։ Էրդողանը նշել է, որ հունիսի 13-ից ինքը եւ թուրք նախարարները ակտիվ դիվանագիտություն են վարում։ Մենք ի սկզբանե նշել ենք, որ Իրանի միջուկային ծրագրի քննարկումը պետք է անցկացվի բանակցությունների սեղանի շուրջ եւ այսօր մենք նույն տեսակետն ունենք։ Նրա թափածարյան յուրաքանչյուր նոր կաթիլի հետ նա վտանգում է իր սեփական գոյությունը եւ իր հասարակության ապագան, ասել է Թուրքիայի նախագահը։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հայտարարել է, որ չի բացառում սցենար, որի դեպքում փորձ կարվի չեզոքացնել Իրանի գերագույն առաջնորդ Ալի Խամենեիին, հայտարարել է ABC News-ը։ Միաժամանակ Նեթանյահուն խոսելով այն մասին, որ չի բացառում Իրանի գերագույն առաջնորդին չեզոքացնելու հավանականությունը, կարծիք է հայտնել, որ դա ոչ թե կսրի հակամարտությունը, այլ կավարտի այն։ Նա նաև նշել է, որ Իսրայելն Իրանի դեմ գործողությամբ հետապնդում է 3 հիմնական նպատակ՝ Իրանի միջուկային եւ հրթիռային ծրագրի ոչնչացում, նաև այսպես կոչված ահաբեկչության առանցքի չեզոքացում։ Ավելի վաղ Իսրայելը հայտարարել էր գործողության միայն 2 հիմնական նպատակի մասին։
Կիևին եւ այլ քաղաքներին ռուսական օդային հարվածների հետևանքով զոհերի թիվը հասել է 15-ի, վիրավորներինը մոտ 100-ի։ Նախագահ Զելենսկին, որը այսօր մեկնում է Կանադա մասնակցելու մեծ յոթնյակի գագաթնաժողովին, ռուսական հարվածները որակել է ահաբեկություն։ Ինչպես հայտնել էինք, գիշերվա ընթացքում Ռուսաստանի Դաշնությունը Ուկրաինայի վրա արձակել է ավելի քան 440 անօդաչու թռչող սարք եւ 32 հրթիռ։ Ակնկալվում է, որ Զելենսկին G7-ի առաջնորդների հետ կքննարկի պատերազմը դադարեցնելու ուղիները։ Պաստորեն մինչև աշխարհը կենտրոնացած է Իրան-Իսրայել առճակատման վրա, ռուսական ուժերը ուժգնացնում են Ուկրաինայի նկատմամբ հարձակումները։ Այլ թեմաներ։ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Արժույթի միջազգային հիմնադրամի հայաստանյան առաքելության նորանշանակ ղեկավար Ալեքսանդր Թիմանին։ Զրուցակիցները քննարկել են Հայաստանի եւ ԱՄՀ-ի գործակցությամբ իրականացվող ծրագրերին վերաբերող հարցեր եւ անդրադարձ կատարել հետագա քայլերին։ Մտքեր են փոխանակվել Հայաստանում իրականացվող բարեփոխումների ընթացքի, ֆինանսական ոլորտի, ներդրումային միջավայրի բարելավման, տնտեսական ակտիվության խթանման, առկա ռիսկերի հաղթահարման եւ այլ հարցերի շուրջ։ Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիրը ավելին է, քան հետխորհրդային երկու երկրների միջև երկկողմ պայմանագիրը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի առաջարկած խաղաղ նախաձեռնությունը լակմուսի թուղթ է Հարավային Կովկասի ապագա դիվանագիտության եւ կայունության համար։ Ավելին, կարող է որոշիչ նշանակություն ունենալ Եվրոպայի ռազմավարական հետաքրքրությունների համար։ Սա հատված է հունական օրաթերթում տպագրված ծավալուն հոդվածից։ Հեղինակը խոսել է եւ ռիսկերի եւ հնարավորությունների մասին։ Հունական թերթում ծավալուն հոդված է տպագրվել Հայաստանի կողմից առաջարկվող խաղաղության պայմանագրի մասին։ Հեղինակ Տիգրան Ղալումյանի գնահատմամբ Հայաստանն այդ առաջարկով համարձակ խաղադրույք է կատարել։ Դիվանագիտությունը կարող է հաջողության հասնել այնտեղ, որտեղ պատերազմը ձախողվել է։ Սա միամիտ տեսլական չէ, սա ռազմավարական անհրաժեշտություն է, ընդգծում է հոդվածի հեղինակը։ Տարածաշրջանը ենթարկվել է սեյսմիկ փոփոխությունների։ Ռուսաստանի Դաշնությունը, որը մի ժամանակ տարածաշրջանի հիմնական անվտանգության երաշխավորն էր, շրջվել է դեպի ներս, Ուկրաինայում պատերազմի պատճառով։ Միևնույն ժամանակ Թուրքիան եւ Իրանը ընդլայնել են իրենց ազդեցությունը Կովկասում։ Եվրոպան, որը մտահոգված է էներգետիկ անվտանգությամբ եւ միգրացիայով, միայն վերջերս է վերսկսել գործակցությունը դիվանագիտական ուղիներով, եւ բնականաբար խաղաղության պայմանագիրն ունի նաեւ ռիսկեր։ Ներքին կյանքում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը բախվում է քաղաքական հակառակորդների եւ հանրության որոշ զանգվածների կոշտ քննադատությանը, որոնք խաղաղության պլանը համարում են դավաճանություն։ Այսպես կոչված Զանգեզուրի Միջանցքի գաղափարի առաջմղումը Հայաստանի հարավային Սյունիքի մարզով մտահոգություն է առաջացրել Հայաստանի ինքնիշխանության հնարավոր խախտումների վերաբերյալ, սակայն չնայած այս վտանգներին, հնարավոր օգուտները կարող են փոխակերպող դեր խաղալ։ Հոդվածի հեղինակը նշում է, որ երկարատև խաղաղության համաձայնագիրը Հայաստանին թույլ կտա ապաշրջափակել առևտրային ուղիները, ներգրավել օտարերկրյա ներդրումներ եւ արագացնել իր ժողովրդավարական զարգացումը։ Դա նաեւ Հարավային Կովկասը կդիրքավորի որպես հուսալի միջանցք արևել-արևմուտք հաղորդակցության համար, ինչը չինական եւ ռուսական երթուղիներին այլընտրանքներ փնտրող Եվրամիության գլոբալ դարպասներ ռազմավարության առաջնահերթությունն է։ Այս համատեքստում Եվրոպան չի կարող իրեն թույլ տալ լինել կողմնակի դիտորդ։ Հարավային Կովկասը կարող է հեռու թվալ, բայց այն պայքարի առաջնագիծ է։ ԵՄ-ի դերը Հայաստանի ու Ադրբեջանի միջև բանակցությունների խթանման գործում գովելի էր, բայց սահմանափակ։ Հիմա ժամանակն է, որ Բրյուսելը խորացնի իր ներգրավվածությունը ոչ միայն երկխոսության հարթակների միջոցով, այլև իրական աջակցությամբ, սահմանային մոնիտորինգի առաքելություններով, ներդրումային փաթեթներով եւ քաղաքացիական հասարակությունների միջև գործընկերությամբ։ Ավելին, Եվրոպան պետք է միանշանակ պաշտպանի Հայաստանի ինքնիշխանությունը, նշում է հոդվածի հեղինակը եւ եզրափակում։ Հայաստանի վարչապետի խաղաղության առաջարկը պարզապես քաղաքական մանևր չէ, այն Հայաստանի, Ադրբեջանի եւ առհասարակ միջազգային հանրության կամքը ստուգելու թեստ է։ Այդա Կիրակոսյան, Free News, Ազատ լուրեր։ Ազգային ժողովը մերժել է պատգամավոր Հայկ Սարգսյանի ներկայացրած պարտադիր զինվորական վճարովի տարբերակված ժամկետներ սահմանող օրինագիծը, քննարկվել է նաև 2024 թվականի պետական բյուջեի կատարման տարեկան հաշվետվությունը, որտեղ ներկայացվել են տնտեսական աճի, հարկային կարգապահության եւ հանրակրթության ոլորտում արձանագրված տվյալները։ Զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություններ չեն լինի։ Ազգային ժողովը հերթական քառորյանիստում 87 դեմ ձայնով մերժել է քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Հայկ Սարգսյանի ներկայացրած օրինագիծը, որով նախատեսվում էր պարտադիր զինծառայության տարբեր ժամկետներ սահմանել համապատասխան վճարով։ Օրինակ, 1 ամիս ծառայությունը 24 միլիոն դրամ, 4 ամիսը 18 միլիոն դրամ։ Օրինագիծը նաև առաջարկում էր պետական տուրք մինչև 18 տարեկան արական սեռի երիտասարդների
քաղաքացիությունից հրաժարվելու դեպքում։ Նախագիծը ստացել էր բացասական եզրակացություն ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովից եւ դրան դեմը քվեարկել նաեւ իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը։ Հայկ Սարգսյանն էլ նշել է, որ չի հասցրել նախագիծը լիարժեք ներկայացնել գործընկերներին եւ պատրաստ է շարունակել աշխատանքը վարչապետի հանձնարարականների շրջանակներում։ Թեպետ 2022 թվականից նախագիծը կառավարությունը բերել էր այլ ձևաչափով եւ հետ քաշեց հաշվի առնելով էսկալացիան, նախագիծը սկսել ենք կառավարության գործընկերների հետ քննարկել 2024 թվականի հունվարից, ցավոք ազգային ժողովի մի շարք գործընկերների հետ ժամանակ չի եղել մինչ այս վերջին 1.5 տարվա ընթացքում քննարկումներ կազմակերպելու համար եւ ես առաջնորդվելով վարչապետի հանձնարարականներով կշարունակեմ աշխատել մեր գործընկերների հետ, որպեսզի հնարավորինս շուտ կարողանանք այն բարեփոխումները եւ այն ուղենիշերը, որ վարչապետն է դրել մեր առաջ եւ կառավարության ծրագրում արկա են, դրանք կարողանանք կյանքի կոչել։ Ես նույնպես դեմ կքվեարկեմ օրենքի նախագծին։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը հայտարարել է, որ նախաձեռնությունը խմբակցության ներսում մանրամասն քննարկվել է, սակայն դրա կարգավորումներն ու ներկայացման ժամանակը տվյալ տեսքով ընդունելի չեն։ Բանակի բարեփոխման ռազմավարությունը գտնվում է մեր առաջնահերթությունների շարքում եւ այդ թվում այս նախագծի մեջ կան հարցեր, որոնք որ կարող են հասցեագրել բանակում բարեփոխումների մեր նպատակները, սակայն այնուհանդերձ առանձին կարգավորումները, դրանց ձևակերպումները եւ սահմանումները, ինչպես նաեւ քննարկման ժամանակը խմբակցությանը բերել այն համոզման, որ այս նախագիծը այս պահին այս տեսքով չենք կարող ընդունել, քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը դեմ է քվեարկել այս նախագծին, ուստի այս քվեարկությանը քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը եւս դեմ կքվեարկի։ Նիստի ընթացքում խորհրդարանը քննարկել է նաև 2024 թվականի բյուջեի կատարման հաշվետվությունը։ Ֆինանսների նախարար Վահե Հովհաննիսյանի խոսքով նախորդ տարի գրանցվել է 5.9% տնտեսական աճ։ Մեկ շնչին բաժին ընկնող ՀՆԱ-ն աճել է 4.9%-ով, հասնելով 3.36 միլիոն դրամի։ Աճել են նաև միջին աշխատավարձներն ու վարձու աշխատողների թիվը։ Կառավարության համար առաջնահերթ է պահել պարտքի բեռը 50%-ի շրջանակներում, որը գնահատված է որպես ապահով մակարդակ եւ ամրագրված է հարկաբյուջետային կանոններում։ 2024 թվականին կառավարության պարտք հնացուցանիշը կազմել է 48.2%, նախորդ տարվա համեմատ նվազելով 0.2%-ային կետով։ Դա հնարավոր է դարձել պետական բյուջեի պակասուրդը չափավոր մակարդակում պահպանելու, ինչպես նաև մակրոտնտեսական կայուն միջավայր ձևավորելու շնորհիվ։ Այսպես, պետական բյուջեի պակասուրդը կազմել է համախառն ներքին արդյունքի 3.7%-ը։ Սա այն դեպքում, երբ աշխարհի զարգացող երկրներում այն գրացել է ՀՆԱ շուրջ 5.5%, իսկ զարգացած երկրներում 4.7%-ի շրջանակներում։ Հովհաննիսյանը նշել է, որ ստվերային տնտեսության ծավալը նվազում է, իսկ հարկային կարգապահության բարձրացմանը նպաստել են պետական ծրագրերն ու թվայնացման գործիքները։ Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանն էլ ներկայացրել է ուսուցիչների վարձատրության բարելավման արդյունքները։ Ըստ նրա 2017 թվականին գործել է միայն տարակարգի մեխանիզմը, որն ընդգրկել է ուսուցիչների 6%-ը։ 2018 թվականից մեկնարկել է համատարած բարձրացում, 2020 թվականից սահմանվել է նվազագույն աշխատավարձ 108.800 դրամ, 2023 թվականին 119.900 դրամ։ Դասավանդման 1 ժամի արժեքն աճել է մինչև 20%-ով։ Նախարարը նաև ներկայացրել է 2024 թվականի կապիտալ հատկացումները։ Շարժանների ոլորտում կապիտալ հատկացումները 18-ի համեմատ աճել են ավելի քան 8 անգամ, սպորտի եւ գիտության ոլորտում նախկինում ընդհանրապես կապիտալ ինստիտուցիոնալ հատկացումներ չեն արվել, իսկ հիմա այս ուղղությամբ միլիարդավոր դրամներ են հատկացվում։ Միայն Երևանի պետական համալսարանում պետության կողմից կապիտալ ներդրումները շուրջ 3 միլիարդ դրամ են, բժշկական համալսարան 1.1 միլիարդ դրամ, այս ցանկը կարելի է շարունակել եւ սա բերել է նաեւ գիտական մրցունակության էական բարձրացմանը։ 2024 թվականին հանրակրթության բյուջեն կազմել է 118.84 միլիարդ դրամ, 2019-ի համեմատ աճելով շուրջ 40%-ով, 10 միլիարդ դրամ հատկացվել է հավելավճարային ծրագրերին։ 2024 թվականի պետական բյուջեի կատարման տարեկան հաշվետվության քննարկումը շարունակվում է։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ լուրեր։ Այսքանը ցտեսություն։